Կրթություն և աշխատանք։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի Գրասենյակի հայրենադարձության և ինտեգրման կենտրոնը Հայաստան վերադարձած մեր հայրենակիցների համար պարբերաբար իրականացնում է հանդիպումներ, լրացուցիչ կրթություն և վերամասնագիտացում խորագրի ներքո։ Պետական և մասնավոր ոլորտի մասնագետները ներկայացնում են կառավարության աջակցության ծրագրերը, աշխատաշուկայի պահանջարկն ու նոր մասնագիտություն սովորելու հնարավորությունները։ Ինչպես բիզնես կազմակերպել Հայաստանի Հանրապետությունը, բիզնեսի վարման կարգերը, լրացուցիչ կրթության հնարավորությունները և վերամասնագիտացման հնարավորություններ հայրենադարձների համար, դրամաշնորներ հայթայթելու և դրամաշնոր գրելու հնարավորություններ։ Փաթեթները շատ են ընտրության լայն հնարավորությամբ։ Կազմակերպվող դասընթացները թույլ են տալիս որակավորվել և միանգամից անցնել աշխատանքի։ Ուսուցումը հիմնականում անվճար է ծրագրավորումից մինչև թվային աշխարհի տարաբնույթ ուղղություններ և ոչ միայն։ Սրանք թույլ են տալիս ինչպես աշխատանք գտնել, վերամասնագիտանալ, բիզնեսի հնարավորությունները և հմտությունները զարգացնել, ինչը անհրաժեշտ է հայրենադարձվելու և ինտեգրվելու համար։ 17 տարվա մանկավարժական ստաժ տարաբնույթ ծրագրերի համակարգում հասարակական գործունեություն։ Աննա Խաչատրյանը սովորել է միջազգային հարաբերություններ, աշխատել դպրոցում, բայց չունի մանկավարժական կրթություն։ Անգլերենի մասնագետը պարբերաբար այցելում է կենտրոնի հավաքներին, ծանոթանում առաջարկվող հնարավորություններին։ Ցանկությունը մեկն է՝ նորից աշխատել աշակերտների հետ։ 2023 թվականի օրենքով այլևս ոչ մասնագետները մանկավարժական կրթություն չունեցողները իրավունք չունեն դպրոցում աշխատելու։ Ակնկալում եմ այս անգամ ինչ-որ մասնագիտական վերապատրաստում կամ չգիտեմ, միգուցե երկրորդ կրթությունը ձեռք բերեմ, որպեսզի կարողանամ իմ սիրելի, արդեն սիրելի դարձած մասնագիտությամբ աշխատեմ։ Հաշվի առնելով աշխատաշուկայի փոփոխվող պահանջները, լրացուցիչ կրթությունը կարևոր է մրցունակ լինելու համար։ Կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունը մշտապես մոնիթորինգի է ենթարկում առաջնահերթությունները, դրանք ամրագրում նաև օրենքով։ 2022-ին կրթության մասին օրենքի փոփոխությամբ շեշտադրվել է լրացուցիչ կրթական ծրագրերի ռեստր ունենալու անհրաժեշտությունը։ Իրենից ներկայացնում է տվյալների շտեմարան, որտեղ կլինեն լրացուցիչ կրթական, ընդգրկված կլինեն լրացուցիչ կրթական ծրագրերը, ինչպես նաև դրանք իրականացնողները։ Հունվարից սկսած հայրենադարձության և ինտեգրման կենտրոնի միջոցառումներին փուլային մասնակցել է 110 հայրենադարձ։ Որոշները մասնակցել են կարճաժամկետ ծրագրերի, աշխատում են, մյուսները սովորում և անցնում են պրակտիկա։ Վահե Դավթյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։